Բարև ձեզ, մեր այսօրվա անդրադարձը Քուվեյթի ազգային վարժարանի հոբելյանական հանդիսությունների մասին է։ Մեր նկարահանող խումբը 5 օր Քուվեյթում էր։ Այդ ընթացքում մենք ծանոթացանք հայկական գաղութին, ինչպես նաև ներկա գտնվեցինք հոբելյանական հանդիսություններին։ Քուվեյթի հայկական գաղութը, ինչպես նաև ազգային վարժարանում տեղի ունեցած հոբելյանական հանդիսությունները ներկայացնում ենք հայ կրթության կեսդարյա Փարոսը տեսաֆիլմում։ Թուրքացին ով մեր հրաշք Քուվեյթյան, որ քար առ քար առիր հասակ հաղթական, դարձար նոր սիրտ, դարձար մարմին առնական, նոր իղձերով օծեցիր մեր ապագան։ Այսօր այս խոսքերով է սկսվում Քուվեյթի ազգային վարժարանի քայլերքը, իսկ 50 տարի առաջ տարագիր հայը, երբ հաստատվեց Քուվեյթի այս անապատում, դպրոց հիմնեց, հայերենով աղոթք հնչեցրեց եւ վստահաբար երազեց հենց այս օրվա մասին։ Ավելի քան կես դար առաջ հեշտ չէր հարմարվել անապատային կյանքին, սակայն գոհատևելու հավատն ու կամքը զորացրին հայորդիներին եւ նրանք կարճ ժամանակ անց ստեղծեցին կազմակերպված համայնք։ Քուվեյթի գաղթօջախը համարվում է Սփյուռքի Սփյուռքը։ Քուվեյթահայերը եկել են Սիրիայից, Լիբանանից եւ Պարսկաստանից։ Քուվեյթում հաստատվելուց հետո առաջին հրամայականը հայկական դպրոց եւ եկեղեցի հիմնելն էր։ Աղոթքն ու հայ լեզուն չէին կարող անտեսվել նաեւ այս հեռավոր անապատներում։ Հայի համար կենսական պահանջ էր այն, որ իր զավակը պետք է հայկական դպրոց գնար եւ հայերեն խոսեր։ 1960-61 թվականին հիմնադրված այս վարժարանը Քուվեյթի քաղաքին համար անհրաժեշտություն է փխած երևույթ էր եւ մինչեւ այսօր Քուվեյթի ազգային վարժարանը գլխավոր թերագադարություն ունի այս քաղաքին համար, Քուվեյթի համայնքին համար, Քուվեյթի համայնքի զավակներուն համար, որոնք որ հբարդությամբ մենք կրնանք ասել, որ 100% հայախոս համայնք է, ի բադիվ Քուվեյթի ազգային վարժարանի, որուն հիմնադիրները այդ դեսիլքով հիմնած են այս վարժարանը եւ մենք ալ կշարունակենք այդ ճանապարհը։ Քուվեյթի ազգային վարժարանի 50 տարիների պատմությունը լավագույնս է փաստում հայի հավատարմությունը մեր հոգևոր, մշակութային ու ազգային արժեքներին։ Քուվեյթի ազգային վարժարանը երևի իր հիմնադրության օրենը սկսյալ առաքելություն ունեցած է անկասկած պատրաստել դիբար քաղաքացին եւ դիբար հայը։ Դիբար քաղաքացի ասելով գտիշանագի պատրաստել այն երդասարտին բարմանուհին, որ իր անմիջական միջավայրի մեջ թրական թերագադարություն ունենա։ Այսօր գողքի սակայն, ինչպես որևէ Սփյուռքի հայ վարժարան, մանավանդ Քուվեյթի հայ վարժարանը, Քուվեյթի վարժարանը ունի նաև հայ պատրաստելու առաքելությունը։ Հայ պատրաստել նշանակի պատրաստել այնպիսի սերունդ, որի հայացքը, որու մտածելացևը, սևերագետը պետք է ըլլա Հայաստան։ Քուվեյթում հայերը սկսել են բնակություն հաստատել 1950-ական թվականների սկզբից, երբ արաբական այս փոքր երկիրը տնտեսական վերելք է ապրել իր հարուստ նավթային պաշարների արդյունահանման եւ արտահանման ծավալների ընդարձակման շնորհիվ։ Համայնքը սկսել է կազմավորվել 1954-ից, երբ տեղի հայերը ձևավորել են իրենց առաջին համայնքային կառույցը՝ ազգային վարչությունը, որի կազմում ընտրված գործիչները կարևոր դեր են խաղացել համայնքի համախմբման եւ ազգային կյանքի կազմակերպման գործում։ Միակ քրանցվածը, այն որ բանը մեջ բաշտոնապես գոյություն ունի, դպրոցն է, այս ազգային վարժարանն է, եւ ազգային վարժարանը ուրեմն բաղդավոր է այստեղի քաղաքի թե մեծերուն համար եւ թե փոքրերուն համար ստեղծել ազգային կյանքի, հանրային կյանքի բոլոր ուրեմն հնարավորությունները։ Նորակազմ գաղութում կարճ ժամանական ձևավորվում է Քուվեյթի հայ առաքելական եկեղեցու մարմինը։ 1960 թվականին Քուվեյթի մեջ հիմնվում է առաջին հայկական վարժարանը։ Մեկ տարի անց գաղութն արդեն ուներ իր քահանան, ով ստանձնեց նաև հայկական դպրոցի տնօրենի պաշտոնը։ Կրնակ երևակայել, թե ինչ պիտի ըլլար մեր ժողովրդի կյանքը հատկապես Սփյուռքի մեջ առանց հայ դպրոցին։ Հայ դպրոցը Հայաստան դարձավ։ Հայ դպրոցի ճամփով մենք ոչ միայն հայոց պատմության մասին խաղապար ունեցանք, այլ հայոց պատմությունը ապրեցանք հայ դպրոցի մեջ։
Այսօր տասնամյակներ անց, երբ նշվում է Քուվեյթի ազգային վարժարանի հիմնադրման 50-ամյակը, իրավացիորեն հնչում են բարեմաղթանքներ ու ողջույններ, որոնք արժանվույն գնահատականներ են։ Ահա թե ինչ է ասվում ազգային վարչության շնորհավորագրում։ Քուվեյթի ազգային վարժարանը միշտ պիտի մնա հայության բաբախող սիրտը ու անոր շրջանավարտները պահապան զինվորները։ Շնորհավորենք ազգային վարժարանի նվիրյալ տնօրինությանն ու ուսուցչած կազմը, մաղթելով արևաշատ ապագա, հեզասահ ընթացք դեպի 100-ամյակ։ Գրնալալ մեզ մոտ քիչ մը հուզագանությունը ավելի է։ Այո, հուզագանությունը ավելի է եւ այդ հուզագանությունն է, որ մեր մեջ այդպես վար գբահե մեր հայկական պատկանելիության զգացողությունը, այն զգացողությունը, այն ազգային պատկանելիության զգացումը, որ մենք ամեն օր, ամեն վարգյան մեր բզդիկներուն կփոխանցենք, որ հիշեցեք, մենք հայ ենք եւ հայ ըլլալու համար անհրաժեշտ է, որ մարդը հայերեն խոսի առաջին հերթին, գիտնա երկրորդ հերթին իր պատմությունը եւ այնպես ընե, որ կարողանա նույն այդ զգացումը, նույն այդ պատմությունը, նույն այդ լեզուն փոխանցե իր հաջորդներուն։ Այս է հայ դպրոցի եւ Քուվեյթի ազգային վարժարանի առաքելությունը։ 1956-ին Քուվեյթահայ համայնքն անցել է Մեծիտան Կիլիկիո կաթողիկոսության հովանավորության ներքո։ Կիլիկիո կաթողիկոսության հատուկ ուշադրության եւ խնամքին է արժանանում Քուվեյթի հայկական գաղութը իր եկեղեցիով, ամենօրյա վարժարանով, կիրակնորիայով, մշակութային, թատերական, մարզական ու բարեսիրական մարմիններով։ Ավելի ուշ Քուվեյթի եւ արաբական ծոցի երկրները հռչակվում են կաթողիկոսական փոխանորդություն։ Եկեղեցի ու դպրոց միասնապար դվյալ համայնքին հիմնակարը դարձած են։ Այդ համայնքին հարաճտիմության, գազմագերբվածության ծևով երաշխիքը։ Հետևաբար որքան կարևոր է դպրոցը մեզի համար։ Եվ ավելին, հայ դպրոցը սերունդներ դաստիարակած է։ Մարդագերդումի ու հայագերդումի առաքելության լծված է հայ դպրոցը։ Քուվեյթի, ինչպես նաև ամբողջ թեմի միակ ամենօրյա վարժարանը ազգային վարժարանն է, որ 1965-ին տվել է նախակրթարանի, 1970-ին միջնակարգի, իսկ 1980-ին երկրորդականի առաջին շրջանավարտները։ Մեր հայկական դպրոցը մեր միակ միջոցն է, որ իրար հետ հավաքվենք, այսինքն մենք չունենք ակումբ Քուվեյթի մեջ, դպրոցը մեր ակումբն է, այսինքն ըսկադրությունն է դպրոցի մեջ կլա, ժողովներն նաև դպրոցի մեջ դերի կունենան, այսինքն բոլոր ժամանակնից, բոլորը չէ, եթե մեծամասնությունը դպրոցի մեջ կանցնենք, այսինքն դպրոցեն զատ ուրիշ դեղ չունենք, որ մենք հավաքվենք եւ մեր գարձիկները փոխանցենք եւ հայկական մթնոլորտ ապրենք։ Այս դպրոցն արդեն 50 տարի է անխափան գործում է, դառնալով արաբական երկրների հայկական գաղութների ամենակարևոր կրթական հաստատություններից մեկը։ Մինչև 1990 թվականի իրաքյան բանակի քուվեյթյան ներխուժումը դպրոցն ունեցել է տարեկան ավելի քան 800 աշակերտ։ Իսկ պատերազմական շրջանում, երբ գաղութը գրեթե ամբողջությամբ կազմալուծված էր եւ գտնվում էր վերակազմավորման փուլում, աշակերտության թիվը հասավ 450-ի։ Մեր հայկական դպրոցը եղած է մեր երկրորդ տունը։ Հիմա բոլորս գիտենք, որ յուրաքանչյուր աշակերտ պետք ունի իր ուսուցիչին, ինչպես յուրաքանչյուր նորածին իր մոր։ Բայց մեր Քուվեյթի հայկական վարժարանը միայն գրթական օջախ չի եղած, այլ շատ ավելին։ Մեր ինքնության, պատմության, մշակութային ժառանգության բահագը եղած է եւ կշարունակել լալ մինչեւ օրս այսօր։ Կիլիկիո կաթողիկոսության ասպետ Սեպուհ Մանչիկյանի շնորհավորագիրը։ Սփյուռքի մեջ արտակարգ վիճակ ունեցող այս կրթական հաստատությունը կրնան կսել, որ իր կարգին իրագործեց անկարելիին, ապահովելու համար իր համայնքի զավակներուն հայեցի դասարակության ջամբող կրթօջախը, որուն անխոչ տարիներու 50-րդին դիմաց կանգնած է։ Մանկաբարձի մեջ փոքրիկները արդեն հայերեն քրել գարտալ գսորվին։ Անոր գողքին արաբերենի որոշակի տասեր գարնեն գարտալ քրել, բայց ավելի թեթև գլան։ Օրական մեկ բահ արաբերենի բահ գունենան փոքրիկները եւ 3 բահ հայերեն։ Այդ հայերենի բահերը տասադուն ընդհանրապես կներկայացնեն փոքրիկներուն այդ տասերու ընթացքին պատմություններ, խաղեր, մարզանք եւ դարեգան որոշակի դոնագադարություններ
դոնագադարություններու ընթացքին որոշ ցերնարկներ գնենք։ Գիշերի մթության մեջ հանդիպող մենավոր անցորդը հազիվ Քուվեյթի ազգային վարժարանը նույն շենքի մեջ գործող երկու տարբեր վարժարանների կարգավիճակ ունի։ Մեկը գործում է որպես օտար վարժարան, որտեղ կիրառվում է տեղի հանրային վարժարանների ծրագիրը եւ ազատ է հայերենի, հայոց պատմության եւ կրոնի դասաժամեր կազմակերպելու գործում, այնպես ինչպես ցանկանում է, իսկ ճեմարանը թատամուն ունի արաբական դպրոցի կարգավիճակ։ Առանձին տեսչություն պետության կողմից նշանակված տնօրենով եւ ազգությամբ հայ փոխտնօրենով։ Այստեղ նույնպես դասավանդվում են հայագիտական առարկաներ։ Ինձ համար մեծ ուրախություն է մասնակից լինել հայ համայնքի ուրախությանը այս կրթական համալիրի հիմնադրման 50-ամյա հոբելյանի կապակցությամբ, ուր տարիների ընթացքում կրթություն են ստացել բազում աշակերտներ։ Քուվեյթի եւ հայկական համայնքի հետ եղած հարաբերությունները ունեն պատմական արմատներ, որոնք հիմնված են սիրո եւ համերաշխության վրա։ Մենք քուվեյթցիներս բարձր են գնահատում հայերին։ Նրանք բարի են, քաղաքակիրթ եւ աշխատասեր։ Մաղթում եմ, որ ապագայում Աստծո հաջողությամբ իրականանա այս համայնքի բոլոր փափագները։ Կիլիկիո կաթողիկոսության ասպետ Վարուժան Նարգիզյանի շնորհավորական ուղերձ։ Մաղթանքներուն ամենաջերմը կփոխանցենք մեր սիրելի վարժարանի հոգեբարձության, տնօրինության եւ ուսուցչած կազմին, որոնք միասնաբար կկառուցեն հայ դպրոցը եւ զայն կփոխադրեն դեպի լուսաճաճանչ ապագա։ Մենք հատուկ ուշադրություն ենք դարձնում, որպես Քուվեյթի ազգային վարժարան հայրենավանդ դասադուլներուն հատկապես նախընտրություն կատարում ենք հարցակույն վգական ունեցող, մանկավարժական եւ հայագիտական վգականներ ունեցող, որոնք բոլորն էլ Հայաստանի շրջանավարտներ են։ 1980-ական թվականներին Քուվեյթահայ գաղութը շարունակեց ստվարանալ եւ բարգավաճել, աչքի ընկնելով իր համախմբվածությամբ եւ բարեկեցիկ կյանքով։ Մինչեւ արաբական ծոցի 1991 թվականի պատերազմը Քուվեյթում բնակվել է 10-ից 12,000 հայ։ Քուվեյթի ազգային վարժարանի ոսկյա հոբելյանի արդիվ Կիլիկիո կաթողիկոսության իշխան Ժակ Պարտակչյանի շնորհավորագիրը։ Քուվեյթի ազգային վարժարանը իր առաքելության մեջ արդեն հաջողած է եւ իր անցուցած 50 փառավոր տարիներու ընթացքին պատրաստած է առաջատար սերունդներ, որոնք նվաճած են նախանձելի դիրքեր։ Թող Աստված օրհնե հայ դպրոցի մեծ ընտանիքը եւ իր շնորհքներով պարուրե մեր կրթական մշակներն ու գալիք սերունդները։ Վարժարանը այս Քուվեյթի անապատների մեջ օազիս է եղել հայ համայնքի համար, այսօր 450 աշակերտով մի կրթօջախ, որտեղ հայեցի կրթությունը, հայ մշակույթի ծանոթությունը իսկապես շատ բարձր մակարդակի վրա դրված։ Ներկայումս Քուվեյթում ավելի քան 4000 հայ է ապրում, որոնց գերակշիռ մասը մայրաքաղաքում։ Հույսի ու լույսի այս օջախը հավաստիքն է այն անխախտ գաղափարի, որ հայն աշխարհի որ երկրում էլ հաստատվել է, հավատարիմ է մնացել իր նախնիների թողած պատգամին։ Այն է առաջնային ուշադրություն դարձնել հոգևոր սննդին ու հայեցի դաստիարակությանը։ Քանի որ հայի համար հայեցի դաստիարակությունը լինելիության հարց է, հայ տեսակի շարունակությունը ապահովելու հարց, ժառանգությամբ մեզ փոխանցված արյան կանչի հարց, ուխտի հարց։ Քուվեյթի ազգային վարժարանը մեծ ուշադրություն կդարձնի ուսումնական մակարդակին, արտիական միջոցների օգտագործման, փառքավաճման համար բոլոր տեսակի միջոցառումներ եւ գնահատելներ, եւ գծրակներ, եւ գիրակորձեր։ Մեզի համար հիմնական են նաեւ այս վարժարանին հիմքը գազմող մանկավարժները, մանկավարժական անձնակազմը, որոնց համար մենք հատուկ ուշադրություն ենք դարձնում։ Քուվեյթի թեմական խորհրդի շնորհավորագիրը։ Թող գիտություն սփռող այս գիտության փարոսը միշտ վառ պահե մեր սերունդները, որպեսզի անոնք չխարխափին ու իրենց վստահված արդար դատին արդար հետապնդողը դառնան։ Շնորհավոր ըլլա մեր տոնը, մեզի եւ համայն հայության։ Այս զանգակը դարվա ընթացքին կործածվող զանգակ է։ Այս լեզվակը իրենց խաղի գգան չէ։
Բայց այս զանգագին լեզվակը իրենց հրջվանքի ուրախության, դոնագադարության գաղանթի, դոնագադարության գգան չէ։ Գիտեմ, որ այս մեկը գաղանթ բաբուգի զանգակն է։ Ողբոջ դասարանից մինչև ավարտական 12-րդ դասարան հայ աշակերտներին փոխանցվում են մեր պատմությանը, լեզվին, գրականությանը, մշակույթին առնչվող հիմնավոր գիտելիքներ։ Հայկական դպրոցի մեջ է կազմավորվում հայ աշակերտի միտքն ու նկարագիրը։ Այստեղ է մշակվում ու յուրացվում հայ ոգին ու մշակույթը, եւ այսպես կես դար շարունակ։ Կիլիկիո կաթողիկոսության ասպետ Հրայր Սողոմոնյանի շնորհավորական խոսքը։ Հպարտության բարձր ալիք նպատած է համայն հայության սիրտը։ Վարժարանիմը սոսկ տարեդար չէ այս, այլ գաղութիմը հերոսական պատմության հիշատակություն է։ Հանրապետային այս մթնոլորտին մեջ նմանօրինակ վարժարանիմը կառուցումն ու 50 տարիներու անխափան երթը իսկական հերոսություն մնե եւ ազգային հպարտանք։ Հայկական դպրոցում փոխանցվում են նաև ժամանակակից գիտությանը, բարոյականությանը, վարքականոններին, համամարտկային արժեքներին առնչվող գիտելիքներ։ Սփյուռք Հայաստանի գաբերու լավագույն միջոցը հաստատման ամրապնդման լավագույն միջոցը մշակույթն է եւ գիտության գրթության նախարարության կողմեն կազմակերպված նկարչական մրցույթ ցուցահանդեսը լավագույն միջոցն է, որ հայ երեխան, Սփյուռքի մեջ ապրող երեխան մոդեն ծանոթանա իր մշակույթին։ Անցել դարի մրցույթի թեման էր հայ հեքիաթները։ Մեր դպրոցի աշակերտները մոտ 60 նկար ղրգեցինք, իսկ առաջին փուլի ընտրվեցան 12 նկարներ։ Ետքը առաջին մրցանակ շահեցա մեր աշակերտները Սարին Այվազյանը 6 տարեկան։ Այն տեսլականը, որ ունեին դպրոցի հիմնադիրները 50 տարի առաջ, այսօր էլ շարունակվում է նույն ոգով եւ նվիրվածությամբ։ Դպրոցին 50-ամյակը նշել կնշանակե քաղաքին 50-ամյակը նշել։ Եվ կտեսնենք խանդավառությունը, կապվածությունը, հավատարմությունը դպրոցի նկատմամբ։ Հետևաբար ես այս երևույթը գողջունեմ Քուվեյթի մեջ եւ նաեւ ամենտեղ։ Որևէ հարված հայ դպրոցին ուղված արդոների չէ։ Թադավարտելի է։ Թավաջանություն է, մանավանդ Սփյուռքի մեջ, եկեղեցի դպրոց, միասնապար, հայը հայ պիտի բահեն ինչպես անցյալին։ Քուվեյթի ազգային վարժարանի հոբելյանական միջոցառումներին իր ներկայությամբ պատվել է նաև Մեծիտան Կիլիկիո կաթողիկոս Արամ Արաչինը, ով հովապետական այցելություն կատարեց հայ առաքելական Սուրբ Վարդանանց եկեղեցի, որտեղ գտնվում է նաև ազգային առաջնորդարանը։ Եկեղեցում տեղի ունեցավ կանոնական աղոթք։ Այնուհետև կաթողիկոսական փոխանորդ Շահե եպիսկոպոս Փանոսյանը ազգային իշխանության եւ թեմի ժողովրդի անունից ողջունեց վեհապարի գալուստը։ Վեհապարն իր խոսքում նշեց, որ ներկա այցելության նպատակն է անձամբ մասնակից դառնալ ազգային վարժարանի 50-ամյակի տոնակատարությանը։ Դուք շատ լավ գիտեք, 50 տարիներ այս դպրոցը պահեցիք։ Ինչ է դպրոցը մեզի համար։ Ուսումնարան չէ։ Գիտություն չափով հաստատություն չէ։ Ոչ, դպրոցը մեզի ոգին ներարգող, ազգային գիտակցություն տվող, հայություն չափով, սրբություն է, Հայաստան է, հայրենիք է, կենդանի հայոց պատմություն է։ Այսպես եղավ այդ դպրոցը, եւ մեր ժողովուրդը եկեղեցու նման հայ դպրոցի մոտեցավ երկյուղածությամբ եւ հատուկ բծախնդրություն եւ խստաբանչություն ցուցաբերեց հայ դպրոցի նկատմամբ։ Արամ Արաչինը հայտնեց նաև, որ հաջորդ օրը հանդիպում է ունենալու Քուվեյթի իշխանի հետ, որպեսզի նրան փոխանցի մեր ժողովրդի երախտագիտությունը համայնքի նկատմամբ ցուցաբերած սիրո եւ հոգացության համար։ Գաղութեմ անփաստյան Աստված, որ իր երկնային շնորհքներով լեցնե մեր ժողովրդի բոլոր զավակներուն կյանքը։ Ձեզի դա երջանկություն, առողջություն եւ հաջողություն այժմ
եւ միշտ եւ ալիթյանս հավիտենից ամեն։ Եվ ոնացին տներ ուսո եւ ներ երեն Նույն օրվա ավարտին կազմակերպված հանդիսավոր ընթրիքի ընթացքում Արամ առաջինը ցանկություն հայտնեց, առաջարկելով, որ այլևս ժամանակն է, որպեսզի տեղի հայությունը սեփականատերը դառնա եկեղեցու հողատարածքի, քանի որ մինչ օրս եկեղեցու տարածքը վարձակալությամբ է վերցված։ Ես մի չարաշ ուրախությամբ իմացա, որ սեր մոտ այդ հանցնարությունը գա ու պետք է լա, եկեղեցվո սեփականատերը դառնալու։ Մենք եկեղեցի պիտի դառնանք այդ եկեղեցին մերը դարձնելով։ Ժամանակը հասած է, որ այդ եկեղեցվո սեփականատերը դառնա, քարոզը եկեղեցի ունենա, բարին ամբողջական հասկացությամբ։ Հանդիսավոր ընթրիքի ընթացքում Կիլիկիո կաթողիկոսին հանձնվեց նաև քուվեյթահայերի կողմից պատրաստված հուշանվերը։ Ելույթներով հանդես եկան գաղթօջախի երգիչները, երաժիշտները։ Իսնամյա Հոբելյանին նվիրված հանդիսություններից կարևորագույնը պաշտոնականը դեռևս առջևում էր։ Կիլիկիո կաթողիկոս Արամ առաջինի կողմից տեղի ունեցավ վարժարանի տարածքում տեղադրված հուշակոթողի բացման հանդիսավոր արարողությունը, որի հեղինակը հայաստանցի քանդակագործ Մկրտիչ Մազմանյանն է։ Պարզագույն լուծում երկիր հայրենի, Արարատ լեռ, գիրք, գրքից ճառագայթող գիտություն, գրականություն, տարրեր եւ այդ ճառագայթող տարրերի վերջում, այսինքն գրքից, լուսավորությունից, դպրությունից դուրս եկած, կրթությունից, զարգացածությունից դուրս եկած մեր հանճարների պատկերներ են։ Պաշտոնական հանդիսության կարևոր մասներ կազմում նաև Քուվեյթի ազգային վարժարանի հուշամատյանի գինեծումը։ Ազգային վարժարանի 50-ամյակի պաշտոնական հանդիսությանը ելույթ ունեցավ նաև Սփյուռքի նախարար Հրանուշ Հակոբյանը, ով ընթերցեց Հայաստանի Հանրապետության նախագահ Սերժ Սարգսյանի շնորհավորանքի խոսքը։ Հայապահպանության գործում ներկրած նշանակալի ավանդի, երկարամյա եւ բեղմնավոր կրթական գործունեության համար, ինչպես նաև հիմնադրման 50-ամյա Հոբելյանի ակտիվ Քուվեյթի ազգային վարժարանը պարգևատրել շնորհակալագրով։ Հայաստանի Հանրապետության նախագահ Սերժ Սարգսյան։ Նախարարը Հայաստանի նախագահի անունից հուշանվեր հանձնեց ազգային վարժարանի տնօրինությանը։ Սիրելի հայրենակիցներ, վստահ եմ, վաղ թե ուշ ամենքս մեկտեղվելու ենք Արարատ լեռան շուրջ։ Այդ նպատակը մենք պետք է մոտեցնենք, ձգտելով, երազելով, ամեն օր տեխնաջան աշխատելով։ Այս 50-ամյա դպրոցը ազգային կյանքով շնչով այս համայնքը վկա, դուք ձեր բաժինն արելու անում եք, ձեր վարձքը կատարեք։ Երեկոյի ընթացքում 50-ամյակի հանձնախմբի կողմից հուշանվերներ հանձնվեցին հոբելյանական միջոցառումների կազմակերպմանը նպաստած անձանց։ Հանդիսության ավարտին ներկաներին իր պատգամն ուղեց նաև Արամ առաջին կաթողիկոսը։ Ահավասիկ 50 տարիներու հսկա կորց մգա, վաստակ մգա, նվիրում մգա, այսօր այս դպրոցի ջամփով, այս կահույքի ջամփով, որ գուքամ ես հիշեցնելու հայ դպրոցին կարևորությունը։ Հետևաբար, ես այս առիթով
իմ հարցս կնահատանքս ուզեմ հայտնել անձնախումբի բոլոր անդամներին։ Բոլոր անոնց, որոնց անունները գրքի մեջ են։ Նաև բոլոր անոնց, որոնց անունները գրքի մեջ չեն։ Սակայն այս կամ այն գերբով աշխատեցան։ Իրենց ժամանակ են, իրենց հաճույք են, իրենց մտք են, իրենց հոգի են, իրենց կյանք են, իրենց կսակ են համմթրին, որ այս իսլամյակը Քուվեյթի հայության կյանքի մեջ դառնա իրապես հարին բարերական հասկացությամբ անգյունաթարցային թեփը։ Ապրի եւ հազար ապրի Քուվեյթի հայությունը, հազար ապրի մեր ժողովուրդը, Հայաստանի, Ղարաբաղի, Դպրոցի կեսդարյա Հոբելյանի առթիվ Քուվեյթի ազգային վարժարանի հոգաբարձության շնորհավորագիրը։ Թող ուրիշներ շատցնեն թիվը իրենց ցուցարար, աղմկարար երիտասարդության։ Իսկ մենք ջանանք ավելացնել թիվը մեր ուսյալ երիտասարդության։ Թող այս լա մեր նշանաբանը Քուվեյթի ազգային վարժարանի 50-ամյակի առթիվ։ Ես կգործեմ, որ առաջին աշխատանքը, որ մենք դեղագիրքը մեջտեղ բերենք եւ այդ դեղագիրքի մեջ արդեն իսկ գտեսնենք մենք մեր գտածածական ծրագիրները, գտեսնենք սենք մշակութային ծրագիրներ ունենք այնտեղ ունենք նաեւ հանրային սենք ծերնակելու ծրագիրներ։ Դեղագիրքը բավական մեծ աշխատանք էր եւ դեղագիրքի մեջ մենք դեղագիրքով մենք ուշադրություն կրավեցինք, թե որքան արդեն հսկա բան կար մեր թիմած կատարելիք մինչեւ այս ասենք ավարտական միջոցառումները։ Ազգային վարժարանի 50-ամյակի եզրափակիչ հանդիսությունը տեղի ունեցավ Քուվեյթի պետական համալսարանի սրահում։ Անցնող մի քանի ամիսների ընթացքում տեղի ունեցած միջոցառումները ոչ միայն նպատակ ունեին արժևորելու ազգային վարժարանի անցնող 50 տարիների գործունեությունը, այլև մեկ անգամ ևս կարևորելու հայ դպրոցի դերը ազգային կյանքում։ Ինձ համար ես կսեմ, ինչ մնաց ինձի կյանքեն, ինչ մնաց, ինչ կմնա հողին դակ, եղեքներեն թյուրաթեք, գաղնիներեն հաստատուն, արևն ըմբած ըլլալու մխիթարանքը անհուն։ Ու չեմ ասեր ինչ մնաց ինձի կյանքեն, ինչ մնաց, ինչ որ դվի ազգային վարժարանիս, այդ պիտի մնա։ Հանդիսության ընթացքում ելույթներ ունեցան Քուվեյթի կրթության նախարարը, վարժարանի նախկին տնօրենները, ինչպես նաև հոգաբարձության ատենապետը։ Բոլորն էլ շեշտեցին դպրոցի ունեցած կարևոր նպաստը Քուվեյթի ազգային կյանքի կազմակերպման եւ ընդհանրապես հայապահպանության գործում։ Մաղթեմ, որ այս հաստատությունը դառնա կամ դոնե իր երկրորդ իսլամյակը միշտ իխնդիր հայ նորահաս սերունդին։ Խոստանամ երկրորդ իսլամյակին ներկա չգտնվին։ Բայց պետք է, որ այս հաստատությունը շարունակի, այնքան ադեմ, որ մենք չենք կրնար մեր հայրենիքի մեջ մեկտեղվիլ, ուժ տանք մեր գաղութներուն, որպեսզի զորանան և զորավոր կամքով թիկուն կանգնին մեր ամեն բանևեր Հայաստանին։ Երեկոյի ընթացքում Քուվեյթում Հայաստանի արտակարգ եւ լիազոր դեսպան Ֆադեհ Չարշօղլյանը ընթերցեց նախագահ Սերժ Սարգսյանի շնորհավորական ուղերձը։ Քուվեյթի ազգային ամենօրյա վարժարանի կեսդարյա Հոբելյանի առթիվ ջերմորեն շնորհավորում եմ Քուվեյթի հայ ամենքի վարժարանի տնօրինությանը, մանկավարժներին,
բոլոր տարիների դերասաններին, հայկական կազմակերպություններին եւ բոլոր մեր այլ հայրենակիցներին, որոնք ջանքերի շնորհիվ իրողություն է դարձել ծոցի երկրներում գտնվող հայկական միակ ամենօրյա վարժարանը։ Եզրափակիչ հանդիսության ավարտին Կիլիկիո կաթողիկոս Արամ Առաջինը հատուկ կարևորությամբ նշեց հատկապես Սփյուռքում նախորդող տասնամյակների ընթացքում հայ դպրոցի ունեցած ճակատագրական դերը։ Այսօր հիսամյակը որպես հանդիսություններու ամբողջություն վերջ կգտնե։ Սակայն հիսամյակը որպես ոգի փոխանցող, հիսամյակը որպես պատկան դվող, հստամյակը որպես մարդահրավերի գոչ մեր ժողովրդի կյանքի մեջ արձագանքող կսկսի այստեղ եւ թափանցե ու պետք է թափանցե մեր ժողովրդի կյանքերս։ Այդ դպրոցը պետք է բահել ամուր, պատիվ ու հարկանք բոլոր անոնց, որոնք այդ դպրոցի առաքելության վեճի մեջ, դելի պանալի մեջ, Հայաստանի մեջ, թե Ղարաբաղի մեջ, Եվրոպայի մեջ, թե աշխարհի բոլոր անկյունները, հարկանք բոլոր անոնց, որոնք մասնագիծ դարձան այդ դպրոցի առաքելության կատարման։ Երեկոյի ընթացքում ելույթներով հանդես եկան Հոմի Շաքե պարախմբի սաները, Լիբանանից եւ Հայաստանից հրավիրված երաժիշտներ։ Առաջին անգամ է, որ պարգևատրվում եմ որպես ուսուցչական կազմի անդամ։ Մեծ պատիվ էր ինձ համար։ Եվ երկրորդ այսպիսի կազմակերպված ձեռնարկին ներկայանալ իմ պարային համույթով Շաքե պարախմբով, որը այսինքն մի կես տարվա տքնաջան աշխատանքի արդյունք է։ Ազգային վարժարանի խնամակալության կողմից դպրոցի նախկին եւ ներկա ուսուցիչներին, տնօրեններին մի նշան երախտագիտության հանձնվեցին հատուկ հուշանվերներ։ Այսօր իմ ամենաուրախ օրերից մեկն է, որ ներկա գտնվեց այս դպրոցի 50-ամյակին, որովհետև դարիներ աշխատեցանք եւ այսօր սկացինք, որ ինչքան մենք աշխատել ենք եւ ինչքան արդյունք ստացել ենք աշակերտներն, երբ որ մեզի քննադեցին, երբ որ ձապահարեցին, ինչպես որ փեմ ելանք։ Կիլիկիո կաթողիկոսության ասպետ Մելիք Մելիքսեթյանի շնորհավորագրում ասվում է. Ազգային վարժարանի գոյությունը վառ ապացույցն ու իրեղեն ապացույցն է Սարոյանի հանճարեղ բնորոշման, թե քանզի երբ անոնցմե երկուքը այս աշխարհի մեջ որևէ տեղ երբ հանդիպին իրարու, տեսեք, անոնք կրկին նոր Հայաստան չեն ստեղծել, այդ Հայաստաններեն մեկը եղավ նաև Քուվեյթի ազգային վարժարանը, որ իր գոյության 50 տարիներու ընթացքին ապահովեց մեր մատաղ սերունդի հայեցի դաստիարակությունը, Հայկ Նահապետի, Վարդանի, Անդրանիկի ու բոլոր հերոսներու ոգով մկրտեց սանոնք։ Մեր նախահայրերը, երեցները այնքան մեզի դաստիարակեցին եւ այսօր մենք բարդքի դեսկանք, որ 50 տարի հետ մենք իրենց ամենավայել եւ ամենաթանկագին ցեվով դոնենք 50-ամյակը, որովհետեւ այսօր ոչ միայն ես շրջանավարտ եմ, այլև իմ զավակներս էլ այսօր դպրոց կհաջողեն։ Մենք բոլորին համար ուսուցիչ, ազգայիններուն եւ բոլոր աշխատողներուն այս դպրոցի 50-ամյակը պետք է ամենալավ ցեվով դոնենք։ Կգարձեմ, որ այս ասենք որ հաջորդական կամ ասենք որ գեղեցիկ այս ծրագիրներով մենք նոր թափ տվինք այս քաղաքի մեջ, սերունդները այսպես հիացած կդիտեն, մեծերը կքնահատեն, չեն սպասել քնահատումներու, ասենք բան քնահատականներու, սակայն այսօր գերեւի վեհապար հայրաբեդը եզրակացուց իր այդ մի քանի քաղաքներով թե օրինագելի բանը սա Քուվեյթի համար, որ ամբողջ սփյուռքը, ամբողջ հայությունը թող օրինակ առնե։ Հոբելյանական հանդիսություններին մասնակցելու նպատակով Քուվեյթ ժամանած Մեծիտան Կիլիկիո կաթողիկոս Արամ Առաջինը Անտիլիաս վերադարձից առաջ հրաժեշտի հանդիպում ունեցավ նաև դպրոցի աշակերտության եւ ղեկավարության հետ։ Ինչ է իմացնես, ով եմ, լսիք չէ,
Դեհակար։ Երբ այդ դպրոց կսենք, այս շենքը չենք հասկնալ միայն։ Այդ դպրոց դարձնողը ձեր ուսուցիչներն են։ Հետևաբար ձեր ուսուցիչներուն նկատմամբ դուք պետք է բարձրագույն աստիճանի հարկանք, հավատարմություն ունենանք։ Ձեր ուսուցիչներն են, որ ձեզի ոչ միայն դեղեցություն, ծանոթություն, գիտություն կփոխանցեն, այլ այն ոգին, որ մեզ կդարձնե հայ։ Նույն օրը Քուվեյթի ազգային վարժարան այցելեց նաև Հայաստանի Սփյուռքի նախարար Հրանուշ Հակոբյանը։ Նախարարը հանդիպեց աշակերտների եւ ուսուցիչների հետ, ներկայացրեց իր ղեկավարած կառույցի գործունեությունը, խոսեց առաջիկա ծրագրերի մասին։ Քուվեյթի դպրոցը ես կարծում եմ դպրոց չէ միայն, այն փոքրիկ մայր Հայաստան է, այն կարոտի Հայաստանն է, այն համախմբել է իր մեջ լեզուն, մշակույթը, հայոց պատմությունը, հայկական կառույցներն ու կազմակերպությունները։ Կարծում եմ, որ այս դպրոցի, այս կառույցի օրինակը պետք է վարակիչ դառնա մեր հազարավոր դպրոցների, կառույցների եւ կազմակերպությունների համար։ Ոսկյա Հոբելյանի արդիվ գրեթե 1 տարի Քուվեյթում բեղուն գործունեություն ծավալեց գործադիր մարմինը, որի շնորհիվ ինչպես Քուվեյթում, այնպես էլ այլ երկրներում կազմակերպվեցին հոբելյանական միջոցառումները։ Այդ ընթացքում կազմավորվեց նաև Արևմտյան Ամերիկայի օժանդակ գործադիր մարմինը, հաշվի առնելով այն հանգամանքը, որ տասնամյակների ընթացքում մեծ թվով հայեր Քուվեյթից տեղափոխվել են Ամերիկա եւ նրանց այդ տոնակատարություններին մասնակից դարձնելու անհրաժեշտությունը նույնպես կարևոր էր։ Գմախտեմ, որ ինչպես որ մենք անցյալին բավականին դժվարություններ ունեցած ենք աստվածի մեջ մեր վկայականի վավերացումին եւ հիմա ուրախ եմ, որ այդ բոլոր այդ դժվարությունները հաղթահարած է կփափակեմ, որ այսպիսով շարունակվի եւ մեր բոլոր հայ աշակերտները, որ գաբրին այս օդարապերու մեջ գարենան այս դպրոցը քալ եւ շրջանավարտներ լան։ Կիրիկյո կաթողիկոսության ասպետ Ալեքսան Պերպերյանի շնորհավորագիրը։ Ազգային վարժարանը Սփյուռքի մեջ հայ ինքնության դեմ կանգնած այն հզոր վահանն է, որ թույլ պիտի չտա թշնամիին ցանկացած ներխուժման։ Թեև այն կբոլորե իր 50-րդ տարին, սակայն դեռ երիտասարդ է, որովհետև անոր երակները ամեն օր կսնվին նոր երիտասարդ արյուններով։ Սերնարգի կարևոր երևույթները մեկը դարձյալ նախկին դնորեններու սենք ներկայություններ, նախկին դնորեններու ներկայության մեջ մենք կտեսնենք հատուկ խորհուրդ, որովհետև ցույց տվինք եւ մեր ներկա սերունդին եւ մեծ սերունդին հինին եւ նորին, ցույց տվինք նաեւ Քուվեյթի գրթական համագարկին, որոնք ներկա էին, թե ինչպես 50 տարվա մեջ այդ շահը փոխանցված է սերունդ 1960 թվականներեն մինչև այսօր։ Իսլամիագի գործադիր մարմինը այնպիսի աշխատանք տարավ, որ քաղուտը համախմբեց վարժարանի շուրջ եւ իրենց աշխատանքը գրցան ամբողջացնել բոլոր իրենց գազագերբած սերնակներով։ Հոբելյանական հանդիսությունների վերջին օրը կազմակերպվեց եզրափակիչ պարահանդեսը։ Արդեն ժամանակն էր, որպեսզի ամփոփվեր կատարված աշխատանքը, տրվեին գնահատականներ։ Բոլոր միջոցառումները, որ արվեցին այստեղ, իսկապես ամբողջ համայնքը գրեթե 90%-ով մասնակցում էր։ Սա ևս վկայությունն է մեկ անգամային բանի, որ մեր Սփյուռքը, այս դեպքում Քուվեյթի հայությունը, շատ ամուր կապված են իրենց լեզվին, մշակույթին, իրենց դպրոցին եւ բնականաբար հայրենիքին, Հայաստանի անկախ պետականությանը։ Հետաքրքրական է, որ 50-ամյակը դպրոցին կզուգադիպի նաեւ Հայաստանի Հանրապետության անկախության եւ հրաշալի արիթ եղավ, որ Հայաստանի պետության ներկայացուցիչներու ներգրավվածությամբ ուրեմն Հայաստան Սփյուռք գրթական ոլորտի համագործակցության
լուրջ նաև նախադրյալներ ստեղծվին քաղուտի թևի Հայաստան աշակերտներու ուղարկում, ինչպես սպիկի նախարարը հայտարարեց, ճանաչողական աշխատանք, ուրեմն հարաբերություններու զարգացում։ Երեկոյի ընթացքում հոբելյանական հանդիսությունների կազմակերպման գործում ներդրած մեծ ավանդի համար հատուկ հուշանվեր եւ շնորհակալագիր հանձնվեց Քուվեյթի ազգային վարժարանի 50-ամյակի հանդիսությունների նախագահ Կիլիկիո կաթողիկոսության ասպետ բարերար Մելիք Մելիքսեթյանին։ Վերջինս իր խոսքում համոզմունք հայտնեց, որ Սփյուռքի մեջ յուրաքանչյուր հայի պարտականությունն է տեր կանգնել ազգային արժեքներին, եկեղեցուն ու դպրոցին։ Բոլոր ծերնակները հաջողությամբ բսակվել են, այսօր համախմբված ենք այստեղ հաղթանակի բարանթեսին։ Այսօր մեզի հետ են երբեմն քույտապնակ հայորդիները, որ եկած են Մոնտրեալ են, Լոս Անջելես են, Դուբայ են, Բեյրութ են եւ Սուրիա են։ Նաեւ այսօր մեզի հետ են այս սրահեններ ավելի քան 700 հայորդիներ եկած են անգամ եւս իրենց զորակցությունը հայտնելու այս ասկային օջախին, այս դպրոցին, որ մեզի համար այս դպրոցը ամեն ինչ է, մեզի համար Հայաստան է, մեզի համար Արցախ է, մեզի համար Հայթադ է։ Երեկոյի ընթացքում ամփոփիչ ելույթներ ունեցան կազմակերպիչները, ովքեր խոստացան ապագայում նույնպես ըստ արժանվույն նշել ազգային վարժարանի հոբելյանները։ Ձոցի մեջ քուեթը լալով մեր առաջին քաղուտը ահավասիկ 50 տարի է քաղուտը հիմնած ենք իրենց դպրոցը, որ այս քաղուտի սիրտը նկատվի։ Դպրոցն է, ամենօրյա դպրոցն է, որ քաղուտը բահեր է քաղուտ։ Պարահանդեսին ելույթներով հանդես եկան նաև Հոմի շաքեպարախմբի սաները, ինչպես նաև երգիչներ ու երաժիշտներ Հայաստանից։ Ասիսուն ամիագը իսկավեսալ մեծ փարավոր կորզմներ։ Այսինքն ոյ մեկը երազի մեջ դեսնան է անհավատալիք է։ Ասիգա ես անցամ ացիո համոզված եմ։ Եվ Բատկերը, որ վեապարը պացավ այդ օրը, հավատա, որ ամպողջ Հայաստանը խոսեցավ իմ սիրտիս, ատվարգյանին։ Ամեն մարդ գնա դու էր 50-ամյակը, բայց մեր վարժարանի 50-ամյակը մենք շատ բարձր գուզեք որ գնահատել, նկատի առնել, որ այս անաբադի մեջ այս կաուտ բահողը այս վարժարանն է որը։ Այդ պատճառով պետք է մենք բարձր գնահատենք։ Արիթ է մենք օգտագործեցինք 50-ամյակի ասերնակները լավագույն ցևով գդարել, ամեն բարձր մագարտակի պերգրտնացիչավ։ Ավելորդ չէ մեկ անգամ եւս նշել, որ Քուվեյթի ազգային վարժարանը պարզապես դպրոց չէ, որտեղ երեխաները կրթություն են ստանում։ Այն ամբողջ գաղութի համար ավելին է, քան դպրոցը։ Քուվեյթահայության հոգևոր եկեղեցական, մշակութային, վարչական եւ գործունեության մյուս բոլոր ոլորտներն անմիջականորեն կապված են վարժարանի հետ։ Կրթօջախում են տեղի ունենում երիտասարդական, մարզական, սկաուտական, մշակութային բոլոր ձեռնարկները։ Եվ ամենևին էլ պատահական չէ, որ հաճախ կարելի է լսել այն միտքը, որ ազգային վարժարանը Քուվեյթահայության կենտրոնն է։ Քուվեյթի ազգային վարժարանի քայլերքն այն վերջին ակորդն է, որն ամբողջացնում է քուվեյթահայերի տածած անսահման սերն ու նվիրումը իրենց հարազատ վարժարանի նկատմամբ։ Դուն հայ խղճի ու հայ մտքի վեհարան, սերունդներու անշեջ փարոս սրբազան, անապատին մեջ ծիլ տված Վուրաստան, փառք ու պատիվ քեզ ազգային վարժարան։ Իրոք, որ Քուվեյթի ազգային վարժարանը մեր Սփյուռքի հպարտություններից մեկն է, եւ այստեղ է, որ առանց երկմտելու պետք է ասենք, վարձքերնիդ կատար եւ բարի ճանապարհ հաջորդ 50-ամյակ։ Քուվեյթի գաղութին մենք դեռևս անդրադառնալու ենք հաջորդ հաղորդումների ընթացքում։ Տեղեկացնեմ, որ անդրադարձը ներկայացված է սոցիալական ցանցերում։ Մենք ունենք նաեւ մեր բլոգը։ Իսկ մեր առաջիկա հաղորդումների մասին ծանոթություններին կարող եք տեղեկանալ Երկիր մեդիայի կայքում։ Հանդիպելու ենք հաջորդ շաբաթ։ Առայժմ